Օգոստոսի 25-ին Արագածոտնի թեմը հրավիրում է ամենքին մասնակցելու Վարդենիս գյուղի Սուրբ Հակոբ եկեղեցու օծման 12-րդ տարեդարձին։ Թեմակալ առաջնորդ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանի օրհնությամբ ժամը 9:30-ին Սուրբ Նարեկ Մատուռից թափորով Սուրբ Հակոբ եկեղեցի կբերվի բազմաթիվ հրաշագործություններով հայտնի բժշկության ավետարանը և կմատուցվի սուրբ և անմահ պատարագ։ Պատարագի ավարտին կկատարվի բժշկության աղոթք։ Սուրբ ավետարանը եկեղեցում կմնա մինչև ժամը 17:00-ը։